Արտահերթ խորհրդարանական ընտրությունների քվեարկության ժամանակ ընթացք է տրվել ընտրական հանցագործությունների մասին 319 հաղորդման, հարուցվել է 6 քրեական գործ, հայտնել է Հայաստանի գլխավոր դատախազությունը, 319 հաղորդումից և ահազանգից 68-ը եղել է մամուլի հրապարակման, 127-ը թեժ գծով ստացված հաղորդման, 17-ը սոցիալական ցանցերում քաղաքացիների գրառման, 107-ը ոստիկանության աշխատակցի զեկուցագրերի օպերատիվ տվյալների հիման վրա։ Հաղորդումների և ահազանգերի մեծամասնությունը վերաբերել են ընտրական իրավունքի խոչընդոտման, մեկից ավելի անգամ կամ այլ անձի փոխարեն քվեարկելուն, ընտրակաշարք տալուն, քվեարկության գաղտնիությունը խախտելուն։ 3 տեղի ունեցած արտահերթ ընտրությունների քվեարկության օրը ընտրական իրավունքի իրականացմանը խոչընդոտելու հանցագործության դեպքերի վերաբերյալ ստացվել և նախապատրաստվել է 87 նյութ, նաև 2 քրեական գործ, հայտնել է Հայաստանի քնչական կոմիտեն։ Դեպքերը վերաբերել են մեկից ավելի անգամ այլ անձի փոխարեն քվեարկելու փորձին, քվեարկության գաղտնիությունը խախտելուն, զենքով տեղամասային կենտրոն մուտք գործելու և տեղամասային կենտրոնում և դրա մուտքին հարող տարածքում բռնություն գործադրելուն, դիտորդի լիազորությունների իրականացմանը և ընտրական իրավունքին խոչընդոտելուն, տեղամասային կենտրոնում և դրա մուտքին հարող տարածքում բռնություն գործադրելուն և կեղծ ընտրական քվեաթերթիկներ պատրաստելուն և իրացնելուն։ Հատուկ քնչական ծառայությունն էլ հայտնել է, որ Մասիսի տարածաշրջանում ընտրողներին կաշարկ տալու, ստանալու և ընտրակաշարկի միջնորդության դեպքերի արդիվ ապացույցներ են ձեռք բերվել, որ մի խումբ անձինք կուսակցությունների դաշինքի օգտին կողմ քվեարկելու համար ընտրողներին անձամբ առաջարկել, խոստացել և տրամադրել են 20,000-ական դրամ կաշարկ, կամ 1 ձերբակալված նախաքննությունը շարունակվում է։